Պարոն Բաբայան, ինչ իրավիճակ է դատական նիստերի դահլիճում և ինչ սպասել կալանքի փոփոխության հարցում Տաթև Իրավյանի հետ կապված։ Սպասելը շատ դժվար է, կանխատեսելը ավելի ճիշտ, շատ դժվար է, որովհետև օրինակ եթե զուտ իրավունքի իմաստով, իրավաբանության իմաստով նայենք, ապա ընդհանրապես պետք է սկզբից էլ չլիներ կալանքը։ Բայց դե ունենք այն ինչ ունենք, շատ լավ գիտենք, որ գործ ունենք ինչ մասշտաբի գործի հետ, ինչ հսկողությամբ գործի հետ, ինչ անձնարարությունների հետ, հետևաբար քննության ընթացքը վատ չէր, բայց եզրակացություններ անել հնարավոր չի։ Ամեն դեպքում հետևյալն էր, ես հիմնավորել եմ, որ ընդհանրապես բացակայում է հիմնավոր կասկածը, բացակայում են կանոնավորման հիմքերը, որևէ ջանասիրություն չի ցուցաբերվել քնչական մարմնի կողմից, զրո ջանասիրություն, ոչինչ, մինչդեռ 2.5 ամիս կալանքի ժամկետներում քնչականը պարտավոր էր ջանասիրություն ցուցաբերել և համոզել, որ էլի ջանասիրության կամ գործողություններ կատարելու անհրաժեշտություն կա և դրանով պայմանավորված միայն կարող է դատարանը երկարացնել կալանքի ժամկետը, դա իսպար բացակայում էր, բայց կրկին հաշվի առնելով, թե մենք ինչ գործի տարանջություն ունենք, բացի այն, որ պնդել եմ մերժել քննիչի միջնորդությունը, միաժամանակ միջնորդել եմ, որպեսզի 6 կին պատգամավորների երաշխավորության միջնորդությունները կամ դիմումները ընդունվեն և նրանց նկատմամբ և Տաթևիկի նկատմամբ նրանց երաշխավորություններով ընտրվի այլընտրանքային խախտման միջոց, մասնարարպես երաշխավորությունը։ Բացի այդ, ծայրահեղ դեպքում միջնորդել եմ նաև կիրառել տնային կալանք խախտման միջոցը։ Ժամը 20:00-ին սպասում եմ որոշման հրապարակումը, ըստ դրա արդեն պարզ կլինի մեր հետագա անելիքները։ Առողջական վիճակը ինչպես կգնահատեք։ Առողջական վիճակը կայուն է, այսինքն դատական քննության ընթացքում գոնե որևէ խնդիր չի առաջացել, քրեակատարական հիմնարկում գտնվում է բժիշկների հսկողության ներքո, դատականին իհարկե տեղեկացրել են, որ 2 անգամ ուշագնացության դեպք է արձանագրվել, հույս ունեմ դատարանը նաև այս անգամ չի կարող։ Եթե երաշխավորությունը կիրառվի, սա նշանակում է, որ հերթական դատական նիստը լինելու նաև պատգամավորների մասնակցությամբ, թե կարող է այսօր դատարանը որոշում կայացնել։ Գիտեք, ըստ ընթացակարգի այդ պատգամավորները, երաշխավորները պետք է որոշակի փաստաթղթեր ստորագրեն, որոշակի նախազգուշացումներ ստանան, ուստի այո, կլինի դրա անհրաժեշտությունը, եթե որոշի կիրառել երաշխավորությունը։ Այն ամենայն, այսօր ազատության մեջ Տաթև Իրաբյանը շատ անհավանական է լինելը։ Դե չեմ ուզում որևէ հավանականության կամ անհավանականության մասին խոսել։ Շնորհակալ